այդ բաներից։ Հա, բարևենք ձեզ, մի հատ նոր գնանք։ Ո՞նց եք։ Ո՞նց եք, լավ եք։ Ճանապարհը ավարտեցին նորմալ։ Բարև եղբայր, լավ ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ճանապարհը ե՞րբ ավարտեցին, անցած տարվա վերջ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց եք, ինչ հալի եք, ինչ քեֆի եք, ինչ տրամադրության եք։ Լավ ա եղել ճամփեն, էլի։ Բարև, բարև եղբայր ջան։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Մենք շատ լավ ենք, մենակ մի խնդրանք ունենք։ Խնդրեմ։ Գյուղը ոռոգման ջուր չունի։ Ուղղակի ոչ թե խնդրում ենք, աղաչում էլ ենք։ Շատ լավ։ Իմ անունից չեմ ասում, ամբողջ գյուղանունից եմ։ Ոչ խնդրելու կարիք կա, ոչ էլ աղաչելու, սարքելու ենք հերթով, ամեն ինչն էլ անելու ենք։ Երեխեք, եկեք ձեզ, էս, եկեք ձեզ սրանից նվիրեմ։ Նվիրեմ սրանից ձեզ, սպասի լա։ Սպասի, սպասի, նե, սպասի, սպասի։ Ահա, էս քեզ։ Սա ինձ է, ես էլ ունեմ, էլի։ Էս քեզ, էս քեզ։ Սպասի, էս հաստա բանդ, կուրտկետ, սվիտրից կապենք։ Ահա։ Բա քեզ, արի։ Արի քեզ էլ։ Էս էլ քեզ։ Լավ եք։ Լավ, լավ, շնորհակալություն։ Հա ջան։ Մի հատ հարց կարելի է ձեզ։ Հա, եղբայր։ Ուրեմն ես նամակով ուղղել եմ ձեզ։ Ինչ թեմայով։ Խնդրել եմ Ինչով, ինչով, երեխաների ինչով, ինչով։ Խաղահրապարակի Չէ, չէ, նամակ ինչով ես գրել։ Բանը, Թղթով։ Հա, Հա։ խաղահրապարակի համար։ Տարածքը տրամադրել եք, շնորհակալ եմ ձեզ։ Բայց այդ խաղահրապարակը չի համապատասխանում մեր երեխաների ամեն ինչով։ Որ խնդրեմ, այդ հարցը բնակիչների ստորագրահավաք եմ հավաքել։ Ամեն ինչ արել։ Շատ լավ։ Իրավունքներն եմ Բայց սկզբից համայնքի հետ է պետք աշխատել, համայնքը սուբվենցիոն ծրագիր ներկայացնի, կֆինանսավորենք։ Պարոն Փաշինյան, Հա ջան։ կարելի է դուք Համայնքն են ասում, որ մեզանից չկա։ Պարոն Հա Փաշինյան, ջան, հարցով եմ համեցեք, համե։ Այն 3 տարի առաջ այն մեծ ձյունը որ եկել է, Հա։ մեր տանը տանիքը ամբողջությամբ վնասվել է։ Գյուղապետարանը ասել է դիմում գրեք, ներկայացրեք։ Ահա։ Դիմումը գրել եմ, ներկայացրել եմ, հանձնաժողովը եկել է նայել, հաստատել ու մինչև օրս ոչ մի արձագանք չկա։ Ուղղակի խնդրում եմ, էլի ընդառաջեք։ Կնայենք, բայց հիմա չեմ կարող ոչ մի բան ասեմ, այդ թվում Մասպետարանը, ընտրական շրջանա չեմ կարող նյութական թեմաների անդրադառնալ, այդ կապված սահմանափակումներ ունենք, էլի։ Հասկացա, Պետք է բայց ըմբռնի։ Մասպետարանն է մեր Շատ լավ, շատ լավ։ Մեր խաղաղապահ Փաշինյանը, մեր վարչապետը, Շնորհակալ։ շատ ուրախ ենք, որ դուք խաղաղություն եք հաստատել մեր երկրում։ Զգում եք, բայց խաղաղությունը։ Զգում եք, գիտեք, Կա հաստատ եմ ես խաղաղությունը, զգում, թե՞։ Իմ տղաս եռօրյա պատերազմի կամանձիրն ա եղել։ Մենք Արմեն Խաչատրյանին էլ եք ասել, բայց ոչ մի արձագանք չենք ստացել։ Խնդրում եմ էլի, մի հատ նամակ ունեմ, դուք կկարդաք, հետո կասեք ինձ։ Շատ լավ, շատ լավ։ Բայց խաղաղությունը Մենակ զգում խնդրում եք։ եմ, դուք վերցնեք նամակը։ Խաղաղությունը զգում եք։ Շատ, շատ։ Կա հաստատ խաղաղություն։ Շատ ապրեք դուք։ Շատ լավ։ Հա, Ուրախ եմ։ Ընդ որում իմ տղաս, Ասեք կողմ եք քեզ։ ամուսինս ա իմ։ Ուրախ եմ։ Պարոն Փաշինյան, ես մի հարց ունեմ։ Համեցեք։ Կողքը Պարոն կինոյի բանավ Ղուկասյան, հարցով։ Ահա։ Տաթևիկի ժամանակ մոտ 170 բան Ժամանակը մի 5-6 տարի առաջ Հիմա քաղաքապետարանը բան չի 5 շենքի կրիչը փոխել են տանիքը, 4 շենքը մնում է։ Այսօր երրորդ հարկի բնակիչները, որ անձրև ձնահար լինում է, ամանները Շատ լավ, բայց էլի եմ ասում։ Հիմա Նո, հետագայի համար ես ընտրական շրջանը նյութական թեմաներով շատ զգույշ պետք է ալնենք։ Բարև եղբայր, արի քեզ էլ կամ սա։ Եվ դա համայնքային մի քիչ թեմա է, համայնքի հետ աշխատեք, թող սուբվենցիոն ծրագիր սարքեն, ներկայացնեն, այդ ինստիտուցիոնալ ճանապարհը։ Շատ լավ։ Ահա, բարև եղբայր, բարև եղբայր։ Ահա, նախորդ անգամ էլ տեսա ձեզ, հիշում եմ։ Չեմ տեսել։ Ո՞մ եմ տեսել ձեզ նման էլ։ Բարև եղբայր։ Պարոն Փաշինյան։ Բարև եղբայր։ Ում չբարևեցի, բարև։ Ում չբարևեցի, բարև։ Ասա։ Բան կարամ խնդրեմ։ Ասա, եղբայր։ Ես Գորայ գյուղից եմ, Ահա։ Սիսիանի։ Սիսիան չհասրամ ձեզ հանդիպեի։ Ուրեմն մի 1000 մետր հող եմ վերցրել։ Որակի ճամփից 70 մետր բերել չափագրած, լրիվ թույլտվությունները տված։ Հիմա գնում եմ քաղաքապետարան, քաղաքապետարան ասում են նման որոշում հələ չկա։ Ինչ որոշում, ինչ եք ուզում անեք այդ հող։ Մի 1000 մետր հող եմ ուզում վերցնեմ, դե երեխես զոհալ է, էլի, ընդ հուշախբուր եմ սարքել խելաքյարու, դրան 70 մետր վերև չափագրած, ամեն ինչ տեղը տեղին, հիմա ավականից չեմ տնամ։ Ինչ եք ուզում այդ հողը, ինչ անեն։ Այդ հողը ուզում եմ բան անեմ, թորներս տնեն, էս տուրիստական, էլի, փոքր բաներ սարքեն։ Դե դա համայնքի հետ կապված թուղթ ունեք, նամակ բան ունեք։ Չէ, ես լրիվ պարոն։ Դե սենց ոտի վրա ոնց հիշեմ ես այդ հարցը։ Հա, ոտի վրա չեմ հիշի ուղղակի։ Լուծվող այդ հարց, արխային Չեմ չեմ կարող ասեմ։ Մանրամասը առանց իմանալու, բայց ոնց ասեմ։ Լավ, շնորհակալ։ Հա ջան։ 20 թվին մինչև պատերազմը հունիս հուլիս ամիսներին իմ այգին լրիվ սողաց դարել է։ Կարող լսել եք շատ Որ գյուղում։ Հայզո համայնքից եմ էլի ես։ Մի հատ իմ եկամուտը եղբայրս է։ Այո, ես նախ իրանից ծառ, բան, չեմ կարող հիմա ոչ ձեմ, ոչ պայեմ, ոչ էլ ինձ այն դուրս են գալիս, ոչ էլ փոխհատուցում են տալիս։ Մի քանի անգամ դիմել եմ, հետո պատերազմը սկսել է, ամաչել եմ, որ դիմեմ։ Հիմա պատերազմը պրծել է, դիմել եմ։ Նոր էլ եմ էլեկտրոնային փոշտով գրել ձեզ։ Շատ լավ։ Շատ լավ, բայց հիմա ընտրական շրջան է, նյութական բնույթի խոստումներ չի կարելի տալ, նյութական բնույթի հարցեր։ Չէ, հիմա չի, նկատի ունեմ, չեմ կարա հիմա ոչ մի բան ասեմ։ Հետո պատշաճ ընթացակարգերով կդիտարկվի, չեմ կարա ասեմ։ Ժողովուրդ, տեսեք, որ տարբեր հարցեր է բարձրացվում, այդ հարցերը, հա, շնորհակալ եմ, այդ հարցերը իրանք ունեն մանրամասներ։ Հասկանում եք։ Ասինքն կարա լինի սողանքի հարց, որտեղ կառավարությունը պետք է արձագանքի, կարա լինի սողանքի հարց, որտեղ կառավարությունը պետք է չարձագանքի, պետք է համայնքը։ Այսինքն սենց ոտի վրա քննարկող հարցերի պրոբլեմն ինչ է, որ կան մանրամասներ, որ առանց այդ մանրամասները իմանալու չեմ կարա եզրակցիա տամ։ Ասենք հենց այս ընտրական շրջանը դնենք մի կողմ։ Ես մանրամասները պետք է իմանանք, տարբեր պարամետրեր կա, որ որպեսզի կարողանանք արձագանքել։ Ստեղ ամբողջ խնդիրը։ Շատ լավ։ Շատ լավ։ Էլեկտրոնային փոստով գրել եք, բայց ես չեմ հիշում տենց թեմա։ Երբ եք գրել։ Հա, 5 օր է, հիմի նամակները շատ են, չեմ հասցնում։ Նոր էլ ավտոբուսում էլ էի նայում, բայց դժվար եմ առաջ գնում։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, գնացինք։ Հա, Բնակիչները մի հատ խնդրով են ուզում։ Համեցեք։ Համեցեք։ Ուրախ եք այցելության համար, պարոն վարչապետ, մեզ մեծ պրոբլեմ ունենք։ Ինչ։ Որ գյուղից եք։ Խոտ գյուղից ենք։ Հա։ Արոտավայրերը, որ բուկերնի են շինա, դա ողջունել է, սահմանամերձ գոտի է։ Այս վերջերս նամակ չէի գրել ինձ ամբողջ գյուղով։ Կարդացել եմ, կարդացել եմ, ոնց որ Խուդացյանին եմ մակագրել, նա տեսնենք, տեսնենք ինչ ինչ հնարավոր է։ Եթե սարը այդ մոմենտին Նամակը գյուղ ամբողջ գյուղի անունից դուք կարդացել եմ, մակագրել եմ, հա։ Տեսնենք, հիմա չեմ կարա բան։ Ասա եղբայր։ Ես նոր դպրոց որ կառուցում են։ Հա։ Մեր դպրոցը կլինի, ասենք, ինչեք վերջի զանգը մնա, էլի չքանդեն, երեխեք վերջի զանգը։ Էս տարվա։ Հա, էս տարվա վերջի։ Էս տարի, բայց նոր դպրոցը պատրաստ է։ Չէ, չէ, հələ պատա պրոստ ասում խանգարում է, պիտի քանդվի։ Չեմ կարող ասեմ, տեղն են սարքելու, իրա տեղն են սարքելու։ Չէ, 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 տեղը չեն սարքում։ Խոտի դպրոցի մասին, հա, խոսքը ի՞նչն է խնդիրը։ Շինարարություն ասել էին փուլին, որ Ասում են, ինչ-որ խանգարում է։ որ անվտանգություն Ասեք, մինչև վերջի զանգը։ Նկատի ունեմ, հենց խոտի մեջ հա սարքվում։ Հա։ Հա դե գյուղի մեջ դպրոց են սարքում։ Մենք ուրախ ենք։ Պրոստ է հին դպրոց մինչև վերջի զանգը, ասեք, երեխեք։ Դե նայեք, մարզպետը կնայե։ Որ մինչև վերջի զանգը եթե անենք, այդ ընկնում է արդեն դեկտեմբեր, այն ցրտերը։ Այսինքն շինարարությունը չհետաձգենք դրա պատճառով էլի։ Չէ, էլի գնում է, էլի գնում է։ Վերջի զանգը ձեր գյուղը, սիրուն գյուղ, այգում թող անեն, բակ զբոսայգում թող անեն, պարտադիր շենքի մեջ պետք է լինի վերջի զանգը։ Առաջարկում եք, ոնց ասեք։ Չէ, եղբայր, այդ դպրոցը ինձ համար չեն սարքում, հասկանում եք, ձեզ համար են սարքում։ Այդ նոր դպրոցը որ կառուցում եք, մենք ապրում ենք բազմազավակ ընտանիքների դոմիկում։ Դե դոմիկներ կա, 100 տարվա։ Կարող է քանդեն բան այդ դոմիկները, խանգարի ինչ որ։ Չէ, չգիտեմ։ Փայտե դոմիկներ։ Եղբայր, այնքան ասած կլինեն, եթե նոր է դե ասում եմ, շատ դժվար է արձագանքել մի իրավիճակը, որը չեմ տեսնում, էլի։ Հիմա մի լավ կլիներ դու տեսնեիր։ Դե այն անգամ եկանք մաքրեցաք։ Դե այն անգամ եկանք Խոտ գյուղ, ահագին խոսացինք։ Չթողեցին բարձրանալու դրա համար։ Դե մի ուրիշ առիթով։ Դրա համար մարզպետ կա, մարզպետը կզբաղվի, համայնքի ղեկավարը կզբաղվի։ Մարզպետի ժամանակ չունի, որ Խոտ գյուղ մտնի։ Մարզպետը քանի անգամ եկե Խոտ գյուղ, ճիշտ է։ Որ դու եկել ես, այն այլ, մտել չեք տեսի։ Հա։ Մարզ։ Վերջում ճանապարհն ենք իրար հետ գնացել։ Ճանապարհը կարող է։ Քանի անգամ։ Գնացինք, գնացինք։ Գնացինք, ժողովուրդ ջան, լավ եք, տրամադրություններդ լավ է։ Հա ջան։ Իհարկե ողջունում եմ ձեզ մեր համայնքի շրջանակներում։ Մեր համայնքի հետ կապված մի հատ խնդիր ունեմ։ Շինուհայրի։ Ընդհանուր Տաթև համայնքում։ Նախկինում որ Բարև եղբայր, լավ եղբայր ջան։ Զգուշ, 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 զգուշ։ Գյուղարտադրանքի նպատակով որ նախկինում ուրիշ էր, շինարարական գործունեություն ա ծավալվել 16 քառակուսի մետր, 20 քառակուսի մետր այգեգործության շրջանակներում։ Հիմա այդ թղթավարությունը, որ ըստ հերթականության կազմվել է, շինարարական կոմիտեի կողմից մերժվում է։ Ինչի մասին է, օրինականացնելու մասին, հա, շինությունը։ Այսինքն ինքնակամ կառույց է, պետք է։ Նախկինում կառուցվել է։ Ինքնակամ։ Դե հիմա օրենքը ընդունվել է, այդ օրենքով պետք է օրինականացվի։ Հիմիկվա ընդունած օրենքով շարժվում ենք, մենք մեր տուգանքները, սաղ վճարումները իրականացրել ենք։ Բայց որ դիմում ենք, արդեն թղթավարությունը հասնում է տեղ, մերժում է գալիս, որ դադարեցված է, կասեցված է այդ գործունեությունը։ Դիմում ենք համայնքային ղեկավարությանը, ասում է այդ ընդհանուր գլոբալ է այդ հարցը։ Որ թվից սարքած է։ 21-ից առաջ թե հետո։ Հա, 21-ից առաջ։ Եթե 21-ից առաջ է, պետք է օրինականացվի։ Առաջ էլ արդեն դրանից հետո էլ թղթավարությունը իրականացվել է։ Եղբայր, դա այդտեղ այնքան մանրամասներ կա, սենց ոտի վրա չեմ կարող ուղղակի արձագանքեմ։ Էսա հիմա հույս ունենք, ով նայում է մի հատ մեր կադաստրի կոմիտեի ղեկավարին, պարոն Թովմասյանին, թող լուր տան, ձեր անուն ազգանունը մի հատ ասեք։ Պողոսյան Արա։ Պողոսյան Արա, Շինուհայրի բնակիչ։ Շինությունն էլ, հա, Շինուհայրում։ Հա, գյուղից դուրս։ Հա, մի հատ տեսեք ինչ խնդիր կա։ Հա, շատ լավ, լավ եղեք։ Հեսա քեզ։ 466։ Շինուհայրում մարդկանց բարևեցինք։ Ցույց տում մարդկանց, տենց բարևում ենք, շփվում ենք։ Շատ լավ, այսքանը։